Այդում է, որ ձեր զինվորն է մեզ մոտը, եթե հենց հիմա չեք ուղարկում ձեր մեր լուսանկարները եւ տեսագրությունները, ապա տվյալ անձը սպառնալիքները են չեսնում, որ կսպանի։ Ամիսներ շարունակ սպառնալիք նամակներ, որ Facebook-ում գրանցված Ազիզ Մուրադով կեղծ օգտատիրոջից ստացան պատերազմում սահմանը պահած ու անհետ կորած գերեվարված տղաների մայրեր, քույրեր ու կանայք։ Նրանցից շատերը հավատալով, որ կփրկեն իրենց հարազատին, արձագանքեցին Ադրբեջանի քրեակատարողական հիմնարկի աշխատակից ներկայացած անձին ու դարձան հերթական զոհը։ Այնինչ Մուրադով ներկայացած հայաստանի քաղաքացին նրանց վաղուց հնտրել, գտել ու թիրախավորել էր, հարկադրելով ուղարկել մեր լուսանկարներ ու տեսագրություններ։ Հայտնել է, որ եթե չներկասնեն, ապա ինքը բռնություն կգործադրի զինվորների, անհետ կորած անձանց, որոնք գտնվում են ադրբեջանական բանտերում։ Կեղծ օգտատերը բոլորին վստահեցրել է, տղաներն իր հսկողության տակ են եւ հեռախոսով խոսել կարող են միայն իր միջոցով։ Ագար լուսանկարում երևում է, որ տարբեր անձանց դեմքով փոփոխված է, ըստ էության էս ադրբեջանի զինվորականն է, աջ կողմում գտնվում է հայ զինվորը գերեվարված։ Քնչական կոմիտեի հատկապես կարևոր գործերի քննության գլխավոր վարչությունը պարզել է, քաղաքացին ոչ միայն 6 անձի հետ է նամակագրություն ունեցել, այլև մեսենջերով 115 օգտատիրոջ ուղարկել է նամակներ ու նրանցից 41-ը արձագանքել է, սկսվել է նամակագրություն։ Տանիկը մեղադրում է անչափահասին տրաֆիկինգի ենթարկելու մասին, անչափահաս երեխան մուրացկանցի մեջ գրավելու փորձ։ Սա անտիտրաֆիկինգային կայքի նորությունների բաժինն է, որտեղ վերջին ամիսներին գերակշռում են երեխաներին տրաֆիկինգի ենթարկելու դեպքեր։ Վիճակագրությունը փաստում է, աշխարհում տրաֆիկինգի զոհերի 30%-ը երեխաներ են։ Հայաստանում այն սկսել է զարգանալ, դեպքեր են գրանցվում, երբ ծնողները իրենց անչափահաս երեխաներին ստիպողաբար մուրացկանության են դրդում։ Դեպքերից մեկն էլ Ռիտա Գալստյանի 11 ամսյա երեխային մուրացկանության դրդելն է։ Մայրը աղջկան ստիպել է նստել ստորգետնյա անցումի աստիճաններին ու հողմուրալ։ Շնորհություն են ներկայացվել խնամակալության եւ հոգաբարձության մարմնին, որպեսզի սահմանափակվի մոր ծնողական իրավունքը եւ հետագայում արդեն քննարկվի մորը ծնողական իրավունքի զրկելու հարցը։ Ըստ ԱՄՆ պետքարտուղարության տրաֆիկինգը աշխարում ամենաարագ տարածվող հանցագործություններից է, իսկ Ինտերպոլի տվյալով թմրանյութերի եւ զենքի առևտրից հետո սպիտակ ստրկությունը ամենամեծ սև փողերն է բերում։ Հայաստանում վերջին տարիներին գրանցվում են հատկապես աշխատանքային տրաֆիկինգի դեպքեր։ Եթե նա շահագործվում է եւ դրա դիմաց գումար չի ստանում եւ սահմանապակված է նրա տեղաշարժերը, ապա միանշանակ կարող է ինքն իրեն արդեն որակավորել որպես տրաֆիկինգի զոհ։ Պարզվում է, մուրացկանության պարտադրանքը ոչ միայն երեխաների, այլև չափահասների վրա է կիրառվում։ 46-ամյա տղամարդը, հոգեկան հիվանդությամբ տարապող 47 տարեկան մի կնոջ, ստիպել է իր համար մուրացկանություն անել, աշխատած գումարը ձեռքից խլել ու հափշտակել նաև նրա ամենամսյա 26,000 դրամ նպաստը։ Ուժողը բացատրություն է տվել այն մասին, որ 46-ամյա տղամարդը պարտադրում է իրեն մուրացկանությամբ զբաղվել, բռնություն է գործադրում պարբերաբար։ Մեկ այլ դեպքով տրաֆիկինգ պաշտոնեական դիրքի չարաշահմամբ։ Հոգեբուժարանի աշխատակիցը նույն կենտրոնի կանանցից մեկին ստիպել է հարկադրաբար աշխատել խանութում ու դրա դիմաց չի վարձատրել։ Մյուս այս տարվա ամենաաղմուկահարույց գործը նորածին երեխայի արգուվաճարքն է՝ 25,000 դրամ եւ մի քիչ էլ քաղցրավենիք։ Խոսքը վերաբերում է Կոտայքի մարզի բնակչուհիներից մեկին, ով իր նորածին երեխային վաճառել է զույգի, որոնք տևական ժամանակ ամուսնացած լինելով չեն կարողացել ունենալ երեխա։ Այս տարվա միայն առաջին 3 ամիսներին քնվում է 6 քրեական գործ, իսկ 2020-ին քնվել ու բացահայտվել է 10 քրեական գործ, արձանագրվել է 9 աշխատանքային և 1 սեռական շահագործման դեպք, 2019-ին 2 դեպքով պակաս է եղել, 10 քրեական գործ բացահայտվել է 2018-ին, 17-ին քնվել է 7 քրեական գործ։ Հայաստանի սեռական տրաֆիկինգի հիմնական ուղություններն են Թուրքիան եւ Արաբական Միացյալ Էմիրությունները, աշխատանքային շահագործման վերջնական գառները Ռուսաստանը, Ուկրաինան ու Բելարուսը։ Միայն մեկ դեպք գրանցվել է հեռավոր Շրի Լանկայում, հեռավոր 2012-ին, օրգանների վաճառքի բացահայտմամբ։ Քաղաքացին իր երիկամը վաճառելուց հետո որոշել էր այն բիզնես դարձնել մյուսների միջոցով։ Արդեն հասել էր հավաքագրել 6 հոգու, 6-ից երկուսին հասրել էր տեղափոխել, բայց
Բարի բախտաբար, այսինքն տեղի չեր ունեցել, եթե չեմ սխալվում, բան տրանսպլանտացիա։ Իդեպ 18 տարի առաջ, երբ Ամերիկայի պետքարտուղարությունն իր տարեկան զեկույցում Հայաստանը դիտարկեց երրորդ տրաֆիկինգի դեմ չպայքարող խմբի երկիր, պետությունն ու հասարակական կազմակերպությունները ամեն ջանք գործադրեցին ցուցանիշը փոխելու համար։ Հայաստանը երրորդ խումբ երկրների շարքից տեղափոխել առաջին խումբ երկրների շարք և 5 տարի անընդմեջ տարածաշրջանում լինել առաջին խումբ երկրների թվում։ Ինչպես խուսափել տրաֆիկինգից, ինչ իմանալ դրա զոհը չդառնալու համար և ում դիմել։ Հարցերի պատասխանը տալիս է անտիտրաֆիկինգային կայքը։ Իսկ արդեն զոհ դարձած քաղաքացիներին աջակցությունն է տրամադրում պետությունը հասարակական կազմակերպությունների միջոցով։ Տեղափոխում է ապահով գաղտնի կացարան և կարող է այնտեղ բնակվել։ Երկրորդը բնայրային օգնությունն է, այնուհետև անհրաժեշտ փաստաթղթային ձևակերպումներն են նաև ապահովում կազմակերպության կողմից, որովհետև գիտենք, որ նման դեպքերում այդ փաստաթղթերի տարբեր ձևակերպումները շատ մեծ խնդիր է հանդիսանում, այնուհետև ունենք բժշկական օգնության տրամադրման ծրագիր, հոգեբանական օգնություն են ստանում, խորհրդատվական օգնություն, իրավաբանական օգնություն։ Ըստ պետքարտուղարության զեկույցի, վերջին 1 տարում Հայաստանը կրկին պայքարը զիջել է 1 հորիզոնականով։ Մասնագետները վստահեցնում են, բոլոր քայլերն իրականացվում են նորից այս պայքարում երկրորդից առաջին խմբում հայտնվելու համար։ Իսկ տրաֆիկինգի զոհ դառնալու դեպքում ոչ թե պետք է ամաչել, այլ հավաքել թեժ գծի հեռախոսահամարը։ Լիլի Դանելյան, Վաչագան Պետրոսյան, Կիրակնորյալ լուրեր։